Բարև ձեզ, շնորհակալություն, որ ներկայեք այս պրեզենտացիային. Իմ անունը Դավիթ է, ես աշխատում եմ Workfront-ում որպես iOS developer, ու այսօր ուզում եմ խոսամ մի թեմայի մասին, որը չի ճանաչում ծրագրավորման լեզու ու ընդհանուրա բոլոր թե ծրագրավորողների, թե QA ինժիներների եւ ընդհանրապես այս IT ոլորտի ինժիներների մասին, ովքեր ինչ-որ ձեւ առնչվում են կոդ գրելու հետ. Ուրեմն թեման ընտրել եմ այսպես Pillars of Clean Code, ինչը թարգմանաբար նշանակում է մաքուր կոդի հենասյուները, հա, այսինքն ինչ որ գաղափարներ, որոնց վրա հիմնվելով գրելով կոդ, դուք ունենում եք լավ որակի product, որը ձեզ հետո գլխացավանք չի առաջացնում, իսկ թե ինչեր կարա լինի, կամաց-կամաց հիմա մենք փորձենք ծանոթանալ։ Ուրեմն դե բոլոր թե automation engineer-ները, թե ծրագրավորողները բոլորը ամեն օր կոդ են գրում ու որպես հետևանք ցանկացած ասենք ծրագիր, որ գրվում է ամեն օր իր կոդ բեյզ, այսպես ասած, այդ կոդ բեյզը մեծանում է, այսինքն ամեն օր ավելի շատ քանակի կոդ է գրվում, հետևաբար կունենանք ասենք որոշակի խնդիրներ, կոդը մեծանում է, ավելի այդ նոր եղած կոդը կարա դարձնի մեր աշխատանքը ավելի գլխացավանքային կամ կարա պահի են լավ մակարդակի վրա, որը կար նոր կորը կոդի հետևանքով այդ մեր ընդհանուր համակարգի maintenance-ը, հա, կարա կամ ավելի դժվարանա կամ հեշտանա կամ էլի մնա նույնը, ու ինչ մենք կարող ենք անել, որպեսզի ամեն օր ավելացվող այդ 50 կամ 100 կամ հազարավոր տողերը մեր գործը չբարձրացնեն ավելի, ուրեմն այդ խնդիրներից, հա, կոդի մեծացման հետ կապված խուսափելու համար, ուրեմն կան մի շարք բաներ, որոնց մասին հիմա մենք մանրամասն կխոսանք։ Առաջինը՝ չշտապել։ Հաջորդը, եթե դուք իհարկե օգտագործում եք օբյեկտ կողմնորոշված ինչ-որ լեզու, գրեք օբյեկտ կողմնորոշված կոդ։ Մյուսը, որ կոդը պետքա լինի testable, հնարավոր լինի տեստանել։ Ես հեսա այս ամեն մեկի հետ կապված առանձին օրինակներով կխոսամ։ Կոդը պետքա լինի ճկուն, հեշտ լինի իրան maintain անելը, հետագայում մեծացնելը։ Ինքը պետքա լինի գրված պարզ։ Պետքա կոդը գրելուց առաջ մտածել, թե ինչպես ենք այս կոդը օգտագործելու։ Այսինքն, երբ որ աշխատում եք հատկապես թիմով, ձեր գրած մի քանի հոգի են աշխատում, հա, product-ի վրա, այդ դեպքում այդ շատ կարևոր է, որովհետև մենակ դուք չեք ձեր կոդի օգտագործողը։ Պետքա մտածել, ինչպես է այս կոդը ընդլայնվելու։ Պետք է լուծել խնդիրները այն ժամանակ, երբ որ նրանք առաջանում են։ Պետք չի կոդ գրելու ժամանակ սիստեմի այնպիսի հատվածների ձերտալ, որտեղ ասենք իրականում կարիքը չկար ինչ-որ բան փոխելու կամ ձերտալու, եւ վերջի պիլարը one commit one fix, այսինքն եթե ծանոթ եք, հա, Git-ի կամ ասենք ինչ-որ version control սիստեմների, մի commit-ով մի բան push արեք, այս ամեն ինչի մասին հիմա խոսենք ավելի մանրամասն։ Ուրեմն ասեմ, որ սրանք ինչ որ գրքից քաղվածքներ չեն, հիմնականում այն բոլոր ընկերություններում, որտեղ ես աշխատել եմ, այդտեղի այդ տեխնիկական culture-ից, այդտեղի այդ փորձի հիման վրա են սրանք այս ամենը դուրս բերվել, ինչպես նաև ասենք որոշակի, չգիտեմ, ուրիշ կոնֆերանսներից, երբ որ լսում ես ելույթներ եւ այլն, այդ դրա վրա հիմնված հենց ընդհանուր մի հատ փորձել եմ դուրս գրեմ այն հիմնական ամենակարևոր կետերը, որոնք կօգնեն կոդը պահել մաքուր։ Ուրեմն առաջինը՝ չշտապել։ Ինչի՞ է բերում շտապելը աշխատանքի ընթացքում ու հատկապես երբ որ դու կոդ ես գրում։ Այդ շտապողականության հետևանքով հնարավոր չի գրել մի բան, որը միանշանակ նորմալ է, լավ է, մաքուր է գրած, մաքուրեն իմաստով, որ թիմի ուրիշ, ասենք, մեմբերներ կարող են կարդան այդ կոդը, հասկանան այնտեղ ինչա գրած, որ դա լինի նորմալ գրած։ Շտապելու հետևանքով միշտ առաջանում են օրինակ սիստեմում բագեր, հա, արագ-արագ էինք գրում, մոռացանք ինչ-որ մի requirement-ի մասին, որը պետք էր իմպլեմենտ անել, տվեցինք տեստավորման, ասենք, կամ տեստավորողները կամ օրինակ production-ի վրա, հա, ինչ-որ բագ բացվեց, որովհետև շտապում էինք, այդ բագը կարա լինի սկսած են հասարակ ինչ-որ 5 pixel էս կնոպկեն ինչ-որ ձախեր դրած կամ աչեր դրած, վերջացրած նրանով, որ ինչ-որ crash ունեք կամ ինչ-որ բան ուղակի սխալ է աշխատում։ Այսինքն շտապողականությունը ցանկացած գործի մեջ չի տալի, հա, շատ լավ որակյալ արդյունք, ու կոդ գրելու մեջ էլի այդ նույն խնդրին կարաք հանդիպեք։ Right, OOP կոդ։ Օրինակ, սրա հետ կապված մարդիկ մտածում են, որ օրինակ կոդ գրելուց, եթե
վերցրեցին մի հատ կամ երկու հատ կլաս, գրեցին, այդ արդեն դե օբյեկտ կողմնորոշված ծրագրավորումա, ունենք երկու հատ օբյեկտ եւ այլն, всё, ամեն ինչ լավ է։ Իրականում այս object oriented programming-ը իր մեջ չի ներառում էլի ընդհանրապես sense մի քանի հատ կլաս գրել կամ կլաս եթե գրել ես թեկուզ 10 հատ, ուրեմն ամեն ինչ նորմալ է։ Այսինքն գոյություն ունեն design pattern-ներ, գոյություն ունեն ինչ որ ընդհանուր մոտեցումներ, լուծումներ, որոնք վաղուց արդեն այսպես ասած proof են եղել, հա, հաստատվել են ժամանակը ցույց տվել, որ իրանք ճիշտ են ու աշխատող են, ու մարդիկ աշխատում են այդ եղած best practice-ները օգտագործելով, ինչ որ generic լուծումները, որոնք կան, այդ դրանք օգտագործելով ստանալ լավ product, ինչքան object կողմնորոշված է քո կոդը, այնքան հետագայում իր հետ աշխատելը ավելի լավ է։ Այսինքն, եթե դու գաղափարապես քո կոդը բաժանում ես այն class-երի մեջ, որոնք իրականում պետքա գոյություն ունենային, եթե դու քո կոդը անում ես, ասենք, այդ ճիշտ inheritance-ներով եւ այլն իրար հետ այդ մոդուլների փող համագործակցությամբ, ապա դու խնդիր չես ունենա, հնարավոր կլինի հետագայում ամեն ձև քո կոդը ընդլայնել եւ այլն եւ այլն։ Ուրեմն կոդը պետքա լինի testable։ Ինչա դա նշանակում։ Երբ որ կա օրինակի համար sense մոտեցում, հա, ենթադրենք հենց iOS-ի այդ development-ից օրինակ բերեմ, վերցնում ես ինչ որ view controller, հա, իր վրա sense գրաֆիկական այդ արտապատկերումը, չէ՞, պիտի լինի։ Իր մեջ միանգամից վերցնում ես ինչ որ լոգիկա էլ ես դնում, ինչ որ հաշվարկներ եւ այլն եւ այլն։ Արդյունքում դու ունենում ես մի հատ class, որը պատասխանատու է համ այդ նկարչության համար, համ իր մեջ գոյություն ունեն լիքը ոչ user interface-ական կոդեր, որոնք պատասխանատու են ինչ որ հաշվարկների համար եւ այլն, բայց իրականում դա այդ կոդի testable դարձնելը մի քիչ բարդացնում է, ինչ իմաստով։ Երբ որ դու ամեն ինչ հավաքում ես մի հատ view controller-ի մեջ տեստեր գրելուց, դու չես կարում տեստ գրես, այսինքն լավ կոդ ունենալու համար, հեշտ ընդլայնվող կոդ ունենալու համար դու պիտի կոդը տեմպես գրես, որ կարենաս իր համար տեստեր գրես։ Դրանով դու խնայում ես ընդհանուր development-ի ժամանակը, որովհետև օրինակ integration tester, unit tester կամ թեկուզ UI tester-ը, որ դու ունես իրancs գրել ես, ամեն քո release process-ը ավելի արագացնում է։ Դու կարաս այդ տեստերը բոլորը դնես run լինեն, ասենք, չգիտեմ, կես ժամ, մի ժամ, ունենաս ենթադրենք 30% coverage, հա, այդ եղած այդ կոդի համար, նույն QA ինժիներներին, ովքեր manual են նայելու մնացածը, դու իրանց համար ժամանակ ես շահում։ Որոշ բաներ իրանք գիտեն, որ այսրանք տեստերով փակված են, այդ հարցը դրվում է մի կողմ, իրանք կենտրոնանում են ծրագրի մնացած հատվածների վրա։ Երբ որ այդ իմ ասած օրինակով ամեն ինչ վերցվում, դրվում է մի view controller-ի մեջ, դժվարանում է այդ ամենը առանձնացնելը, իր համար տեստեր գրելը, որովհետև եթե դու view controller ունես, ընդ է արդեն հավանական է, որ դու UI test պետք է գրես, բայց դու նույն view controller-ի մեջ մտցրել ես ինչ-որ լոգիկա, որը ենթադրենք network call-երը անում կամ database-ի հետ աշխատում կամ ավելի տարական ինչ-որ երկու պարամետր ստանում է, մեթոդա ինչ-որ հաշվում, մի հատ ուրիշ թիվ է տալի։ Հիմա եթե մենք դրանք պահում ենք առանձին class-երում, այսինքն դեկոմպոզիցիա ենք անում, հա, այդ մի հատ view controller-ի մեջից իրան հանում ենք, տանում ենք մի քանի տեղեր, մենք նախ իրան դարձնում ենք մոդուլյար, այսինքն ցանկացած մոդուլը հետագայում փոփոխելուց մի ֆայլի վրա չեն աշխատելու։ Սպասար, ասենք մեկը համ այդ user interface-նա սարքում, մյուսը այդ հաշվարկի լոգիկան է փոխում, դուրս է գալիս, ասենք ազատվում ես դու նաև այն տիպի խնդիրներից, ինչպիսիք են օրինակ այդ commit-ների ժամանակ merge-երի կոնֆլիկտը, հա, երբ որ երկու հոգի միաժամանակ նույն ֆայլի վրա բան են փոխել։ Եթե դու ունես բաժանած իրանց տարբեր class-երի մեջ, մեկը user interface-ի գործն է անում, մյուսը իր առանձին այդ unit-ային աշխատանքներն անում, ամեն մեկը իր համար առանձին աշխատում է, merge-ի խնդիր չկա, ամեն մոդուլը առանձին հնարավոր է տեստանել, ինչը այս դեպքում ավելի բարդ է դառնում եւ այլն։ Ու վերջի վերջո, ինչքան որ շատ տեստեր գրեք, այնքան ավելի վստահություն եք ունենում, որ ձեր գրած կոդը լավն է, ինչքան շատ տեստեր ունենաք, ինչքան շատ test coverage ունենաք, այնքան ձեր արդեն այսօր դա նույնիսկ այս ժամանակակից է տրենդով, որ նայեք այդ continuous integration-ները դու կարաս ապահովես, որ վստահ լինես, որ commit-ը արեցիր, ավտոմատ script-երը build-ը անում են, test-երը քշում են, համոզվում են, որ ամեն ինչ լավ է, ու այդ քո նոր արած commit-ը այդ նոր բանը, որ ավելացրել ես, ինքը միանգամից ավտոմատ նույնիսկ deploy-ի ալնում production։ Կոդը պետքա լինի flexible։ Այսինքն, եթե մենք մի հատ monolith ունենք, էլի ինքը մեզ նորից սահմանափակում է։ Ինչքան որ դու ճկունես թողում քո կոդը, այնքան ավելի հնարավորությունները իրան ընդլայնելու, իր մեջ ինչ-որ բան փոխելու մեծանում է։ Մեծանում է նաև այն վստահությունը, որ դու ոչ մի բան չես փչացնի, որովհետև երբ որ ամեն ինչ հավաքված է ասես մի հատ մեծ փակ համակարգի մեջ, այնտեղ դժվար է մի բան փոխել, կապերը շատ են, ամեն ինչ իրար հետ կապված է։ Իսկ երբ որ կոդը ճկուն է գրած իր վրա, հեշտ է ասենք եղած կոդը թողել, ուղղակի ժառանգում անել, մի հատ նոր class ավելացնել, որը ինչ-որ սպეციფიկ մի գործ է անում ու կիրառվում է կոնկրետ մի տեղ,
Du արդեն հաստատ գիտես, որ այն մնացած կոդը, որը օգտագործում էր այն հին օրինակա, բազային քո կլասերը եւ այլն, այնտեղ ոչ մի բան չփոխվեց։ Այսինքն, այս ճկունությունը հնարավորություն է տալի համակարգին բոլոր կողմերից ինչ-որ նոր կոմպոնենտներ կպցնել եւ այլն։ Ճկունությունը տվյալ դեպքում չի սահմանափակվում միմիայն, ասենք, չգիտեմ, այդ ժառանգումներով, հա, ճկունությունը համակարգի պետք է ապահովել նաև այն ձև, որ ցանկացած, ոնց որ ասացի, նոր մոդուլներ իրան միացնելը հեշտ լինի, այսինքն նոր բանը միացավ, ինքը համակարգի հետ հեշտ կարողանա ինտեգրվի։ Դրա հետ կապված տարբեր լեզուներով, ասենք, տարբեր կոդեր գրելուց, տարբեր բաներ են առաջանում, խնդիրներ, բայց հիմնականը այն է, որ դու տալիս ես հստակ ինտերֆեյսներ, որ եթե ուզում եք իմոտ, ասենք, թե մի հատ նոր tab ավելանա, մի հատ նոր menu ավելանա, կանչեք այս մեթոդը, ու մարդը իր առանձին կոդը գրում է, այդ մեթոդի կանչով նոր ֆունկցիոնալությունը ավելացնում է, պետք է ինչ-որ ուրիշ բան, ասենց բոլոր կողմերից ինքը ոնց որ անգլերեն տերմին կա, կոչվում է plug and play, հա, այսինքն այդ տիպի ինչ-որ արխիտեկտուրա է ալնում, որ հնարավորությունները տրված է որոշակի ընդլայնման, իրան հեշտ կարողանում ես ընդլայնես։ Keep it simple, այս հաջորդ ուրեմն հենասյուննա, հա, այսպես ասած, ինքը ուրեմն իրականում, որ նայում ես, ոնց որ թե հա պարզ է, էլի, թե կոդ են գրում, լավ է, բայց իրականում, եթե դուք ուզում եք ունենաք այնպես համակարգ, որը կարողանալու եք հեշտ ընդլայնեք, ձեր համար գլխացավանք չի դառնալու, իշու ֆիքսելը չի դառնալու, պատճառ նոր իշուների առաջացման եւ այլն, դուք պետք է ամեն ինչ սիմպլ պահեք։ Հասարակ հենց այս օրինակում գրած, այ 2-ին գումարած 2 հավասարա 4, մեկը կարա այդ ձև գրի, մյուսը կարա այդ 2-ին գումարած 2-ի այն ձև մի հատ դժվար ձևով ներկայացնի, որ ասենք հաջորդ թիմ մեմբերով, ասենք, այդ ուրիշի գրած կոդում ուզում է մի բան փոխի, արդեն նայում է, գլուխը բռնում, թողում գնում է, չի հասկանում ինչ է տեղ կատարվում։ Իրականում այդ սիմպլ ասելը շատ բանա փոխում ու իրականում ինչքան դու ամեն ինչ հեշտ ես սպահում, այնքան ամեն ինչ քո մոտ հեշտ էլ աշխատում է, իրա մոտ ամեն բան փոխելը հեշտ է ստացվում է։ Մի խոսքով, սա բավականին կարևոր բան է, ոչ միայն ինչ-որ ֆունկցիաների շրջանակում, այլև ընդհանուր, հա, կարանք բարձրացնենք համակարգը, մի միլիոն հատ կլաս գրենք իրա համար, այսինքն պուճուրիկ-պուճուրիկ շատ այդ իրանց ռեսպոնսիբիլիտիները բաժանենք, բայց միևնույն ժամանակ կարանք մի քիչ ավելի քիչ քանակի անենք, բայց պահենք իրան սիմպլ, հասկանանք, որ այս մասը պատասխանատու այս գործի համար, մյուս մասը մյուսի, այն երրորդը երրորդ, այդ ձև արդեն ցանկացած նոր մարդ, որ մտնում է գործի մեջ, իրա համար էլ ավելի հեշտ լինում կողմնորոշվել այդ համակարգում։ Տեսեք, իրականում այս սիմպլ մասի վրա ես մի փոքր կուզենամ ավելի շատ խոսամ։ Ինչի համար, որովհետև հիմնականում, եթե նայենք հատկապես enterprise application-ները, իսկ enterprise application-ներից օրինակ, չգիտեմ, շատ մեծ օրինակները բերենք, ենթադրենք նույն Facebook-ը կամ Asana-ն կամ հենց նույն մեր Workfront-ի product-ը, որից 100 հազարավոր մարդիկ են օգտվում, իրանք շատ փոքրիկ համակարգեր չեն, իրանք ասենք շատ-շատ մեծ են, որովհետև իրանցից էլ օրական 100 հազարներով, միլիոններով մարդիկ են օգտվում, իսկ այդ տիպի մեծ համակարգում, եթե պարս չի ինքը ոնց է աշխատում, գործ անել, ինչ-որ բան փոխելը շատ դժվար է դառնում, ու իսկ շատ հեշտ է դառնում ինչ-որ բան փչացնելը։ Ընդհանուր առմամբ այսպեսի բան կա, չէ՞, ասենք բոլոր թիմերում էլ, ասենք ժամանակի ընթացքում նոր մարդիկ են ավելանում, են հները գնում են կամ թեկուզ հները չեն գնում, նորերը գալիս են, ամեն նորեկողը, որ գալիս է, ամեն գալով ավելի շատ մեծ ծավալի կոդ է ակե, այսինքն ինքը ավելի շատ բան պիտի սովորի։ Հիմա այդ համակարգում հեշտ կողմնորոշվելու, հեշտ իր լուծումները գտնելու համար, եթե դու պարզ լուծում չունեցար, այսինքն պարզ չի նշանակում ընդամենը երկու տող, էլի, սկսած գաղափարապես ճիշտ բաժանումներից, վերջացրած իրանց իմպլեմենտացիաներով, ասենք ամեն մի տենց նոր մարդու գալը բարթացնում է գործը, ինքը չի հասկանում ինչը որտեղ է, կարող է վերցնի մի բան փոխի, իրան թվա, որ այդ իր այդ մոդուլի ենթադրենք սկոպը, իսկ այդ ձև enterprise մեծ սիստեմներում մի հատ ուրիշտեղ բան գնփա, որ ինքը դաժե չի մանա էլ, ինքը կարողա դրա մասին այդ խնդիրը նույնիսկ ասենք տեստավորողներն է հեշտ չնկատեն, դու զգա production-ում ֆիրմայի վրա արժենա մեծ գումար, դրա համար երբ որ ամեն ինչ պարզ է սպահում, այնքան ավելի հեշտ է աշխատելը։ Այս դեպքի հետ կապված մի հատ օրինակ եմ ուզում բերեմ, որ շատ հիմա մոդայ անգե, հատկապես մոբայլ տեխնոլոգիաներում այդ reactive programming, հա, որ ասում են, ընդհանուր առմամբ ինքը վատ բան չի, բայց ես այնքանով եմ դրան դեմ, որ այս սիմպլ կոդին ինքը մի փուճուր ոնց որ հակասի, այսինքն վերցնում են ինչ-որ լիքը կոդեր են գրում, որոնց նպատակը ընդհանրապես ինչ-որ label-ների տեքստ փոխելը, եւ որ դրա ավելի բարձրահասարակ տարբերակնա, չգիտեմ, ինչ-որ update method մի հատ ունենաս, որ նոր data-ն եկավ տվեցիր, ուղակի ձեռով շարես։ Հիմա այն մի դեպքում ասում են, մենք sense հենց ինչ-որ մի բան եկավ փոխեցինք, բայց սիմպլ չեն պահում այդքան էլ, էլի ինձ թվում է սիստեմ, իսկ ասենք սովորական ավելի պարզ լոգիկայով կոդեր գրելուց ամեն ինչ ավելի լավ է աշխատում։ Մի խոսքով, keep it simple, հաջորդ բանը think how it will be used, սա էլի շատ կարևոր է, հատկապես enterprise ընկերություններում,
ու կամ թե կուզեն ընկերություններում, որտեղ մի քանի թիմեր իրար հետ են աշխատում, այսինքն մի թիմ կա, ինքը բեքենդի թիմն է, գրում է API front-end թիմի համար։ Հիմա եթե բեքենդ թիմը ուղղակի նպատակադրել է իր գործը անի, մի հատ խնդիր լուծի, ասես տա ասի, հեսա տվեցի ձեր API-ը, գնացեք օգտվեք։ Այդ լավագույն լուծումը չի, ինքը պետքա փորձի օգտագործողի տեսակետից նայ, թե այս API-ը, որ ես տալիս եմ օրինակ, կամ այս մեթոդը, որ ես գրել եմ, ինքը ինչ ձև է օգտագործվելու։ Արդյոք ինքը հեշտ է լինելու օգտագործողի համար։ Արդյոք այս իմ գրած կոդը հեշտ է ինտեգրվելու այն մյուս մոդուլների հետ։ Այսինքն ուղղակի խնդիրը չպետք է լինի, որ իմ աշխատանքները այսօրվա այս գործը անել, ես այս գործը արեցի պրծա, ինքը աշխատում է ու վերջ։ Իրականում պետքա կարողանաս համակարգդ քո այդ նոր գրվելիք կոդը մի հատ փորձես մյուսի աչքերով էլ նայես, տեսնաս իրանքը ոնց է օգտագործելու։ Այդ ժամանակ միանշանակ քո տված ինտերֆեյսը կլինի շատ ընդունելի մյուսների համար, այսինքն եթե ես կողմից դու լավ բան ես տալիս, ես կողմից իրան ինտեգրելը հեշտ է, եթե դու ես կողմից տալիս ես բարդ բան, նշանակում է ստեղել պետք է շատ կոդ գրեմ, որ կարենան ինտեգրվեն սրա հետ։ Իսկ ցանկացած ավել գրած տող կոդը պոտենցիալ դառնում է աղբյուր վաղվա համար ինչ որ նոր բագերի, սորս կոդի անտեղի մեծացմանը եւ այլն եւ այլն։ Այսինքն կարևոր է շատ մտածել, թե ես ինչ որ գրում ենք, ոնց է օգտագործվելու։ Սա նաև շատ արդիական է ոչ միայն հենց կոդի տեսակետից, այլ նաև պատկերացրեք նույն այդ user interface-ը, որ սարքում են դիզայները, որ նկարում է։ Կարելի է այդ կնոպկեքը ինչ որ ձև շարել, ասել հեսա, դե աշխատում է, էլի, մեկը ստեղ սխմես, մեկը գնաս ընդեղ, մեկը գնաս ընդեղ, բայց իրականում կարող է ուրիշ դիզայներ մի հատ նայ մտածի ասի լավ, ես user եմ, ասենք sense անհարմար է ինձ մի հատ ստեղ սխմել, մի հատ ընդեղ, այդ կնոպկեքը, որ իրար տակ շարածելնեն, ավելի լավ է։ Այսինքն ես usability-ին վերաբերվում ա ոչ միայն ինտերֆեյս կոդ գրելուն, այլ նաև ինտերֆեյսներին ու մնացած դեպքերում։ Եթե մի բան դու տալիս ես ուրիշին օգտագործելու, փորձի հասկանաս, ինքը այդ տվածիցդ ոնց է օգտվելու։ Կարող է դա իր համար անհարմար է շատ։ Իսկ այդ տիպի խնդիրներից խուսափելու համար ամենալավ տարբերակը դա նախ շփվելն է իրար հետ, հասկանալ են ինչը որ տալիս ենք քեզ բավարարում, ա լավ ա, թե ինչ որ բան պետքա փոխեմ։ Այսինքն think how it will be extended։ Սա նույնպես բնորոշայելի մեծ product-ներին, տեսեք, օրինակ outsource անող անձնավորությունները կամ ֆիրմաները շատ հաճախ, եթե ինչ-որ one-time contract է, հա, ասենք ինչ-որ product գրեցինք, տվեցինք, կարող է մեկ-մեկ չմտածեն այս հարցի շուրջ։ Այդ գալիս է նրանից, որ ասենք outsource-ի դեպքում ժամավճարով է աշխատանքը, այսինքն այդ ժամանակն էլ միգուցե ինչ-որ միտեղ չի տրվում, որ շատ sense flexible extendable code գրելու հնարավորություն տրվի, բայց այսօրվա ծախսած մի ժամ ամեն օր, հա, ասենք թե ավել ժամանակը, որպեսզի ամեն ինչ գրեք extendable, վաղը մեծ product-ի դեպքում ձեզ տալու է շատ մեծ ժամանակի շահել։ Եթե դու կարողանում ես, ասենք, այսօր մի քիչ մտածես հաջորդ օրվա մասին, դու գիտես, որ դու այս product-ի վրա աշխատելու ես մի տարի, երկու տարի, երեք տարի, այսինքն ինքը ընկերության ինչ որ flagman product-ը, հա, ընկերությունը մենակ դա է անում, ուրիշ բաներ չի անում, դու պիտի իրան նենց անես, որ ցանկացած հաջորդ օրը, ցանկացած, ասենք, մյուս iteration-ը, որ ձեր մոտ սկսվում է, այնձ է լինի մինչև այդ գրած կոդը, որ մենք իրան հեշտ կարողանանք փոխենք։ Տեսեք, դեպքեր են լինում, որ ես իմ անձնական, ոնց ասացի, ես ամեն ինչը sense փորձի վրա էլ է հիմնված, իմ անձնական փորձի վախ տեղել են դեպքեր, ինչ որ կոդ է եղել, ասել ենք այս կոդը էս խիա, sense գրած ինչ որ խառնա, երկա ժամանակ էս ծախսեմ, ինչև հասկանաս ոնց է աշխատում, որ իրա վրա issue fix էս, issue ա եղել հենց իմ հետ պահանձամբ, հա, ես issue-ն էս մի հատը fix-ել եմ, բարձվելա տակից երեք հատ ուրիշ դեպք կար, հաշվի չի առել, կողքից ուրիշ բաներ էին բացվել, ինչի, որովհետև այն գրողը չէր մտածել, թե էս ոնց պետք է extend արվի։ Հետո որ հարցնում ես, ասում ես էս ինչի ա, sense ասում ա, դե այն վաղ ժամանակ չկար։ Ասում եմ, ախր այդ ժամանակը միշտ չի հերիքում, միշտ, տեսեք, sense development-ը ու business-ը ոնց որ sense IT ընկերություններում գտնվում են պաստանի ինչ որ sense պատերազմի մեջ։ Բնականա business-ի տեսակետից իրանք մտածում են, որ ինչքան հնարավոր է արագ-արագ նոր feature-ներ տան, որ շատ փող աշխատեն, իսկ developer-ին այդ ամեն ինչը ձեռք չի տալի, ինքն էլ ուզում է ժամանակ ունենա, որ կարենա հանգիստ sense code գրի, որ հետո էլի այդ արագ-արագ եկող feature-ները կարողանա նորմալ անի։ Հիմա այդ տեսակետից եթե նայենք, բիզնեսը երբեք տենց ինչքան ուզես ժամանակ քեզ չի տալու, որտեվ ինքը փող է ծախսում ու ինքը մտածում է վաղը ոնց է շատ փող աշխատելու, բայց դու էլ քո հերթին պետքա կարողանաս այդ ոսկե միջինը գտնես, որը բավարարում է քեզ flexible extendable code գրելու համար, որտեվ հենց դու ինքդ քեզ ես վնասելու, եթե այսօր կոդդ գրեցիր ինչ-որ շատ տենց կարծր վիճակում, հա, որ չկարեցանք հետո իրան բան փոխենք։ Տեսեք, այդ դեպքերի, որ ասեցի, հա, անձամբ հանդիպել եմ,
պահը եկել, որ ուղղակի մենք հասկացել ենք ավելի լավ է այս նոր feature-ը անելուց առաջ այն հինը մի հատ քանդել, redesign անել, դարձնել ավելի ճկուն։ Դրա հետևանքով մենք իմացել ենք վստահ կլինենք մի բանում, որ գոնե թազա issue-ներ նորից հերթական if-ը ավելացնելով չենք ստեղծի, այսինքն այն եղածը կբերենք աշխատող լավ տեսքի ու այդ եղածը կտա մեզ հնարավորություն իր վրա ավելի նոր բաներ ավելացնելու։ Այդ extendable-ի պահը ասում եմ էլի, եթե աշխատում եք մեծ enterprise ընկերություններում կամ այտենց մեծ product-ների վրա ու գոնե ինչ որ ունեք long term, հա, ցանկություն աշխատելու այդ ֆիրմայում, աշխատեք իրան extendable գրեք։ Մի հատ լավ խոսք կա, ասում է measure then optimize, այսինքն մի բան անելուց առաջ մի հատ մտածեք, եթե տեսեք հլը հաստատ պետքա թե չէ։ Հիմա մի հատ այսպես դեպք, ես էլ իմ կարիերայի ընթացքում շատ-շատ եմ հանդիպել, մարդիկ ինչ-որ ասես կոդեր են գրում, իրան պետք էր ընդամենը, չգիտեմ, մի հատ ուղիղ գիծ քաշեր, մեկ էլ տեսնես մի հատ այդ ուղիղ գիծը քաշելա, 4 հատ է ուղիղ գիծ ուրիշ կողքից է քաշել, ասում ես սրանք ինչի համար էս քաշել, ասում ա դե որ վաղը պետք կլինի հանկարծ մի բան մենք անենք, էսի կլինի։ Ես այդ մոտեցումը չեմ ընդունում ու իմ ու ոչ միայն իմ փորձը ցույց է տվել, որ այդ ձև աշխատելը սխալների է շատ բերում, ինչ իմաստով։ Ասում է solve problems when they appear, no code for 2100. Այսինքն, եթե դուք հիմիկվանից մտածում եք, թե 5 տարի հետո կարող է հանկարծ ինչ-որ մեկը մեզանից մի հատ բան ուզի, մենք հիմա դրա համար տեղ թողենք ինչ-որ, այդ լավ չի։ Պարզա պետք է կոդը flexible ու extendable գրել, բայց դա վերաբերվում է արխիտեկտուրային, դա վերաբերվում է այն ֆունդամենտալ մոտեցումներին առանձին, որ դուք ունեք։ Երբ որ մարդիկ սկսում են, դե ես ասում եմ մի հատ մեթոդ եմ գրել, որ հետո հանկարծ պետք կլինի այդ մեթոդը կունենանք, այդտեղ դու սկսում ես բացատրել, որ նախ մենք չգիտենք վաղի ինչ ենք անելու, ասենք, հա, feature-ները կարող է շատ արագ փոխվում, որտեվ այդ agile մեթոդոլոգիան, որ մտելա, նպատակը իր որն էր, արագ-արագ ինչ-որ բաներ deliver անել, ու agile լինելը նաև ենթադրում է, որ կարան փոփոխություններ արագ լինեն։ Այսինքն, տվեցինք product-ը, առաջի վերսիան հանեցինք, ինքը user-ները այն ձևով չեն օգտագործում, որ ոնց որ մենք էինք պատկերացնում, կամ մենք մտածում էինք, որ ինչ որ X feature-ը իր համար հետո է կարևոր, user-ները ասում են, բայ X-ը խիճ չկա, հիմա մենք X-ը ուզում ենք։ Ու դու եթե ուզում ես շուկայում քո տեղը պահես ու գնաս առաջ ավելի մեծացնես քո customer-ներին user base-ը, դու պետք է արագ ադապտացվես իրանց նոր պահանջներին։ Հետևաբար այն որ մենք մտածում էինք, որ երևի էս է պետք գալու, մի հատ էլ կոդ ենք գրել, որ հետո ենթադրենք այդ որ պետք եկավ կկանչվի, այդ իզուր ժամանակի ծախսա։ Չպետք է ժամանակը թանկարժեք ծախսել մի բանի վրա, որը ընդհանրապես հստակ չի, երբ է պետք գալու, ինչ ձևով է պետք գալու։ Կամ նույն այդ feature-ը կարող է 10 ամիս հետո պետք է գալու լրիվ ուրիշ ֆունկցիոնալությամբ կամ ուրիշ տեսքով։ Այսինքն այսօր անում ենք այն, ինչ որ այսօր մեզ պետք է։ Բնականը հաշվի առնելով flexibility-ունը, բայց ոչ ավել։ Այն ցանկացած ավելորդ գրած կոդը նորից կրկնվեմ, հա, եթե դու գրում ես, դառնում է հերթական ինչ որ մի հատ բան, որը ավելի է մեծացնում եղածդ կոդ բեյզը, դառնում է նորից ինչ որ խնդիրների հետագա աղբյուր ու վերջի վերջո նորից նոր team member-ները գալիս են, տենում են ինչ որ կոդ, որը ոչ միտեղ չի օգտագործում, սկսում են ինչ որ կարող սխալ ձևով օգտագործեն եւ այլն։ Այսինքն ինքներդ պետք է փորձեք ձեզ պաշտպանել այդ ձև բաներից, էլի։ Ինչքան գրեք այն ինչը, որ ձեզնից պահանջվում է, այնքան ձեր գործը ավելի հեշտ է լինելու։ Հետագայում ավելորդ բաներ maintain անելու կարիք չեք ունենա։ Այս իմ ամենասիրած pillar-ներից մեկն է don't touch what you don't need։ Սա հիմնականում վերաբերվում է issue fixer-ին։ Ավելի շատ այդ ժամանակ եմ տեսել ու էլի նույն փորձից ելնելով դեպքեր ա եղել, տեսել եմ, որ ասենք իշու են ֆիքսում, իշուն ինչ-որ A պատուհանի վրա է, չէ՞, մեկ է տենում ես B պատուհանում բանա փոխեն, չես B պատուհանին ասում ձերտվի, դե ես այդ փոխում էի, տեսա անդեղ էլ ինչ-որ այտենց բան կար, մտա փոխեցի, այտենց դեպքերի երևի մինիմում կեսը, որ ես հանդիպել եմ, այդ չենջերը եղել են սխալ։ Այսինքն առաջին հայացքից քեզ թվում է, որ ստե այդ հարցը կար, կա նաև այդ հարցը ընդեղ, որտեղ արտակնապես գոնե ինչ-որ բաներ նման են եղել, բայց իրականում պարզվում է, որ այն B պատուհանի դեպքում ինքը հենց այտենց է պիտի աշխատել ու պետք չի ձերտալ, շատ-շատ եմ այտենց դեպքերի հանդիպել։ Այսինքն քո խնդիրն ի՞նչ է, լուծի քո խնդիրը, կողքից էլի բաներ կտենաս, նորմալ է եւ ողջունելի է, որ դու ձեռի հետ նկատում ես, որ այդ խնդիրը ուրիշ տեղեր էլ կա, բայց այդ ամեն ինչը process անելու, follow up անելու ուրիշ մեխանիզմներ կան, հա, մասնավորապես եթե ինչ-որ նորմալ process-ներով աշխատող ընկերությունը ինքը հաստատ կունենա կամ issue-ների backlog կամ կունենա technical backlog։ Տեսել ես մի բան, որը քո կարծիքով պետքա փոխել, որտեվ ստեղ դրա անհրաժեշտությունը կար։ Բարի եղի քո project manager-ի միջոցով կլինի, թե հենց դու ես անձամբ technical core backlog-ում բացի task-եր, որը ստեղել է ինչ-որ բաներ պետք փոխել։ Դրա համար կհատկացվի առանձին ժամանակ, investigation կարվի, կտեսնես ինչը պետք է փոխես, ինչքանով պետք է փոխես եւ այլն։ Այն որ sense շտապողական
նստում ես ստեղը փոխեմ, որտեղ արտակնապես նպես նկարը, դա գրեթե միշտ բերում է պրոբլեմների, որովհետև մեծ սիստեմներում հնարավոր չի սա շատ արագ հաշվի առնել, հա, գտնել թե էսել ինչ կիրառություններ ունի, դու պրոստը կարող ես չիմանաս մի բանի կիրառության մասին, այդ կոդը տենաս վերցնես փոխես, պարզվի պետ չէր։ Ու ասենք մեծ համակարգերում այդ լրիվ բնական է ու նորմալ է, որ կարա այդ ձև բան լինի, դրա համար Իշու ֆիքսելու ժամանակը, քանի որ կարճա, պետք է կենտրոնանալ ու անել այն գործը, ինչ որ քեզնից պահանջվում է։ Եթե իշուն շատ մեծ է, որը շատ այտենց արեաներ է ձեր տալի, այդ դեպքում նորից միգուցե այդ իշուն պետք է կոնվերտ անել փոքր սթորիի, չգիտեմ, մի շաբաթում անել, այդ ժամանակ այդ մեծ չենջերը անել, բայց պետք չի ձեր տալ մի բան, որը քեզ ընդհանրապես պետք չի։ Հաջորդ բանը one commit, one fix, don't mix, այս շատ ասենք կարևոր էլի բանա, այսինքն տեսեք, version control system-ները, որ ստեղծել են, իրանց իմաստը ինչու՞մ է կայանում, որ դու հստակ կարողանաս ինչ-որ քայլ առ քայլ հետ գնաս, ենթադրենք նայես, օրինակ 5-ը commit առաջ, ծրագիրը ոնց էր աշխատում, գիտենք, որ այն վաղ ճիշտ աշխատել է, տեստել ենք, տվել ենք production, հիմա խնդիր կա, ինչ change-ը ա եղել այդ ժամանակվանից մինչև հիմա, ու սկսում ես հերթով հետ գնալ, մեկ էլ նկատում ես, հոպ, ասենք երրորդ commit-ի ժամանակ մի հատ կոդ էինք գրել, որը ինչ-որ issue էր fix-ում, որը փչացրել է այս բանը, հասկանում ենք խնդիրը տեղա, revert ենք անում այդ change-ը, եթե պետք է, կամ եթե չէ, միանգամից fix-ում ենք, այնպես որ համեն մի issue-ն fix-վի, համ սա չփչանա, բայց տեսեք, եթե դուք միանգամից շատ issue-ների fix, ասենք 5 հատ issue միանգամից fix-ել եմ, միանգամից ուզում եմ commit անեմ, կամ 5 հատ task եմ արել, միանգամից ուզում եմ commit անեմ, այդ սա այն լավ բաները, որը տալիս էր այդ version control-ը, միանգամից փչացնում է։ Տեսեք ինչ խնդրիա առաջ են կանգնում այդ դեպքում։ Հիմա եթե 5 հատ issue են fix-ը, միանգամից 5 հատ issue-ի fix-ը commit անում։ Նկատում ենք մի ամիս հետո ինչ որ բան փչացել է, սկսում ենք հետ գնալ։ Եկանք, հասանք այդ 5 հատ issue-ն իրար հետ commit արած fix արած commit-ին։ Ինչ ենք տեսնում, հա, ստեղ է։ Հիմա ստեղ հարց առաջում, ստեղ 5 հատ issue են fix-ը, ու մի ամիս հետո դու չես հիշի, որ մի 5 ֆայլը այդ հələ չի նշանակում ամեն ֆայլի change-ը մի issue-ի համար էր։ Սա խառը ինչ որ բան է, մեծ change-ը եղել։ Հիմա ո՞ր մեկը revert անենք։ Այսինքն փաստացի դու գիտես, որ պրոստը այս մեծ կտորի մեջ է խնդիրը, բայց չես կարող գտնես հստակ որ մեկն է։ Իսկ երբ որ դու ամեն issue-ի fix-ը համբերատար թողում ես review արվի, նոր առանձին commit push ես անում, դու գիտես, որ հատիկ-հատիկ է, incremental-ան change-ը է գնացել։ Հետևաբար կարելի է շատ հեշտ գտնել, թե խնդիրը որտեղ էր։ Իսկ երբ որ ամեն ինչ իրար հետ խառնած գնում է, դառնում է, ասենք, sense մի հատ մեծ կաշա, մարդ չի կարող հասկանա ինչ անի։ Այդ մի issue-ն fix-ում ես, պարզվում է այն հետը fix-ած մյուսն է փչացած եւ այլն։ Այսինքն այդ համակարգերը հիմնականում, տեսեք, դիլում են բարդ, չէ, ինչ պատճառով, այսօր ինչքան հաշվողական հզորությունը մեծանում է, հա, հեռախոսը համակարգիչը եւ այլն, այնքան մարդկանց պահանջներն էլ է մեծանում, այնքան ավելի շատ կոդ են գրում, որտեղ շատ բան կարան անեն։ Հետևաբար անկախ մեզանից, այն ինչը որ մենք ստեղծում ենք, ավելի գնալով բարդ է դառնում ու մեծ է դառնում, ու դա նորմալ է, որտեղ դա պրոգրեսի հետևանք է։ Հիմա եթե դու չես կարողանում այս օրենքներին հետևես, այդ աշխատանքային քո process-ում մինիմում ունենալու ես մի շարք խնդիրներ, անընդհատ release-ը հետ ընկավ, չհասցրեցինք ես fix-ենք, ես փչացավ եւ այլն։ Ու ասենք այս 10 pillar-ները, հա, որ ես առանձնացրել եմ այսօր այս խոսակցության համար, իրանք իրանցից որ վերցնես, ոչ մի ինչ-որ բարդ բան չեն ներկայացնում, էլի։ Մի մասը ճիշտ է, ինչ որ գիտելիքներ ապահանջում, մի քիչ գրքեր կարդալ եւ այլն, բայց իրանց ճնշող մեծամասնությունը երևի թե ուղղակի ինչ որ աշխատանքային դիսցիպլինային ա վերաբերվում, կոդ գրելու դիսցիպլինային վերաբերվում ու այդ աշխատանքային process-ներին հետևելուն։ Այսինքն ոնց որ ընկերություններում կան company culture-ներ, հա, որ ասենք մարդկանց միջև անձնական այդ հարաբերություններն են սահմանում, այդ ձևել կան ինչ-որ principle-ներ, բաներ, որոնք վերաբերվում են աշխատելուն այս տեխնիկական մասով։ Ոնց դու կոդդ կգրես, այդ ձևել վերջում ինքը կաշխատի։ Մի հատ ասենք կարևոր բան կա, մեկը գալիս են, երևի շատերի հետ կարող ալնի, չէ՞, լսած լնեք, կոլեգատ գալիս է, X կոդի վրա բագ եմ գցել, Visual Studio-ում բագ կա, Microsoft-ի վրա բագ կա։ Ինչ է եղել, այսիշ բանը չի աշխատում։ Հետո պարզվում է, որ չէ, ոչ մի տեղը բագ չկա, բագը իրականում կոմոտ էր։ Այսինքն այդ օրենքներ կա էլի, հետևեք, նայեք, փորձեք, ասենք զգուշ գնաք առաջ, կտենաք, որ խնդիրներ չի առաջանում։ Ինչքան շտապենք, այնքան ավելի վատ ալնելու, ինչքան ասենք խառնենք ամեն ինչ իրար, այնքան վատ ալինելու։ Տեսեք, այս don't mix-ը commit-ների հետ որ բերեցի, նաև կարելի է իրան մի քիչ ավելի մեծացնել, օրինակ տեսեք, պրոյեկտ եք գրում, եկեք այս տեխնոլոգիան օգտագործենք, եկեք այս ինչի համար այս տեխնոլոգիան օգտագործենք։ Շատ հաճախ մարդիկ բան են անում, գիտեք ոնց ասենց, ինչ նոր բան կարդացին ինտերնետում, ուզում են փորձեն, բայց այդ միանշանակ չի էլի, որ ճիշտ է կամ արդարացված է քո լուծման դեպքում։
Եթե դու օգտագործում ես օրինակի համար Xcode, ընդեղ ինքը քեզ տվել է այդ հնարավորությունը, իր native database-երը ունի, networking ունի եւ այլն, փորձի մի հատ դրանով լուծել։ Խնդիր կառաջանա քո մոտ, նոր կօգտագործես ինչ-որ ավելի advanced բան, որը չգիտեմ, Facebook-ն է, introducer-ը կամ մի հատ ուրիշ open source գրադարան կա։ Խնդիրները իրականում այդ մեծ ֆիրմաները, որ ունենում են ու իրանք հանում են այդ նոր տեխնոլոգիաները կամ գրադարանները, գալիս է նրանից, որ իրանք այդ native-ով գրել են, եկել են հասել են մի հատ կետ, որ իրանք այնքան են մեծացել արդեն, իրանք user-ները այնքան շատ են, իրանք traffic-ը այնքան շատ է, որ եղածը չի բավարարում իրանք, այսինքն է ստանդարտ գրածը, այդտեղ իրանք սկսում են նոր բաներ հորինել, որ իրանք ընթացիկ խնդիրները լավացնեն։ Հենց նույն Facebook-ը, ասենք, եթե այդքան 1000 աշխատող ունին, ես չի որ բոլորը նստած Facebook-ի application-ը կամ website-ն են գրում, չգիտեմ, ցեզնից ասենք, ովքեր են ծանոթ, բայց Facebook-ը իրականում ահագին շատ contribution ունի open source-ի համար ու հենց իրինքը, ասենք, նույն Mercurial version control system-ն է օգտագործում, որը ինքը վերցրել իր ձեռներով extend արը, որտեվ ինչքան է Mercurial-ը մեծ ա ու հզոր ա, պարզվել ա Facebook-ի կոդերը այնքան շատ ա, այլ դրանով version control-ով չի լինում ուղակի handle անել։ Դրա համար իրանք այդ վերցրել փոխել են, բայց այդ չի նշանակում, որ ասենք մի հատ outsource անող ֆիրմա պետք է ասի, հոպ, այնա Mercurial-ի extension կա, եկեք extension-ը վերցնենք, օգտագործենք։ Դու չես ասի այդ scaling, դու չունես այդ խնդիրները։ Հետևաբար դու աշխատի հեռու մնաս դրանից։ Ու նույնը վերաբերվում ա նաև, ասենք, շատ այդպես open source գրադարանների, որոնք GitHub-ում կան, ես էլի դեպքեր եմ տեսել, վերցրել են մի հատ բան, ասում են, դա էսի շատ լավ է աշխատում, ես ենք օգտագործում։ Ասում են, բայց ինքը դες շատ սպეციფიկ խնդիր է էլի լուծում, ինքը ասենք կոնկրետ մեծ product-ի performance issue-ն fix-ելու համար ա եղել։ Արդյոք դու հասել ես այն մակարդակին, որ կարիք ունես իրան օգտագործելու։ Ու ասենք հետևաբար այդ ձև սպეციფიկ բաներում իրա community-ն էլ ա, հա, փոքր իրա developer-ների եւ այլն։ Եթե դու օգտագործում ես native բաներ, քեզ հեշտ է ավելի այդ եղածի շուրջ գտնել լուծումներ Stack Overflow-ում եւ այլն, որտեվ ինքը տարածված բան է։ Բայց այն որ ես եմ մի հատ ֆիրմա եմ գրել եմ իմ համար սպეციფიկ մի հատ գրադարան, բնականա իրանից օգտվողների թիվը քիչ է, իրան maintain անողները ավելի քիչ են ու ցանկացած հարց, որ քո մոտ առաջանում է, դու քիչ ավելի դառնում հավանական էլի իր համար արագ հեշտ պատասխան ստանալը։ Այդ միքսը նաև վերաբերվում է տվյալ դեպքում այդ տեխնոլոգիաներին։ Վերցնենք սենց ամեն ինչ խառնենք իրար, mobile application ես գրում, green native կամ ասենք ինչ որ տեխնոլոգիա ես ընտրե, այդ քո mobile application-ը մի խառնի ինչ տեսար, օգտագործել ամեն ինչ այն ժամանակ, երբ որ իր վախտը գալիս է։ Նույնն էլ այդ no code for 2100, հա, գրել էի։ Էլի սրա հետ միանշանակ ասենք լինում է էլի match-անել։ Այդ նույն բանն է, վերցնում են ասենք ինչ որ մի հատ IF networking-ը օրինակի համար, հա, գրում են, դե ինքը լավ է, ես ինչ դեպքերում, բայց իրականում ոչ մեկ իրան հարց չի տալիս IF networking-ը, որ ես հիմա ինտեգրում եմ։ Ինքը մի հատ լրացուցիչ գրադարան է, այն ամենամինիմալ բացասական impact-ը, որ ինքը ունի ծրագրից վրա, այն է, որ ասենք կոդըս արդեն մեծանում է, ինչ որ ուրիշի գրած կոդը, ինչ որ խնդրի համար է գրվել, ու ինքը գրված է universal։ Արդյոք բայց ես կարիք ունեմ իրան հիմա օգտագործելու։ Միգուցե փորձեմ ինքս էլի այս եղած native բաներով օգտագործեմ։ Մի խոսքով այդ տարբեր տիպի mixer-ը էլի բարթացնում են աշխատանքը ու կոդը դարձնում ավելի դժվար։ Հիմնականում ուրեմն այս 10 կետերն էին, որ ես ուզեցա առանձնացնեմ, իրանց մեջ ինչ որ միտեղ կարելի է ներառել նաև օրինակ multi-threading-ի ոչ ճիշտ կամ ոչ տեղին օգտագործումը, որ մեկ-մեկ մարդիկ մտածում են շատ threader մեկալենք, սարքենք, գործանենք, ինքը ինչ որ ձև performance-ը ավելի ծրագրի կլավանա, բայց իրականում այդ շատ հանգիստ կարաբերի լուրջ problem-ների, crash-երի, իսկ այն մարդիկ, ովքեր երբևիցե առնչվել են, գիտեմ, որ multi-threading-ի issue-ն այդ սովորական դիբագանելով չես կարա գտնես, ինքը կարա ասենք օրը 3 անգամ ընդամենը պատահական պահի reproduce-ս լինի եւ այլն։ Այսինքն ինչքան դուք այդ ձև sense ազատություն եք ձեզ տալի, հա, որ ես օգտագործեմ, այն օգտագործեմ, այն դի կարա նույն չափել ձեզ վնաստա էլի։ Պետք է հասկանալ, թե ինչից ինչքան օգտագործել։ Ընդհանուր առմամբ այս ամենն էր, որ այսօր ուզում էի ձեզ պատմեմ։ Եթե հարցեր ունեք, մեծ սիրով կպատասխանեմ։ Ահա, մեկ էլ եթե հա հնարավոր է միկրոֆոնով։ Ամա հարցս է keep it simple-ի հետ կապված, այսինքն դա նաև նշանակում է keep it short։ Օրինակ որտեղ Swift-ի դեպքի մեջ դուք առնչված կնեք, հաստատ կարաս օրինակ closure grace ընդամենը մի քանի character, բայց գալացողները կա ոչ կարան դա maintain անեն։ Հա, կարա տենց լինի, օրինակ sort-ի դեպքը կարաս գրես $0 կետ, ինչ որ բան, այդ լավ օրինակ բերեցիք հենց։ Տեսեք, միա sense բան, Swift-ը մեզ հնարավորություն տվել է տարբեր ձևերով, չէ՞, այդ անելու։ Այդ $0-ով օրինակ syntax-ը դրանից մեկն է։ Հիմա կախված է էլի կիրառությունից։ Եթե ես ասենք ընդամենը ունեմ թվերի զանգված, կամ լավ թվեր չասենք, ինչ որ ստրուկտուրա է, մեջը երկու field ունի, ու custom sort եմ ուզում, որ ասենք age-երը փոքր լինեն, բայց ասենք name-երը մեծ լինեն,
Այդ դեպքում ինձ թվում է $0 գրելը ոչ մեկին դժվարություն չի առաջացնի։ Եթե այն եկողը այնքան կոմպետենտ է կամ ասենք ունի ինֆորմացիա հա Swift-ի մասին, կարա հասկանա այդ զուտ լեզվի սինտաքսը, ինքը դա խնդիր չի ունենա, բայց այի ինչ որ շատ sense մեծ դեպքերում, երբ որ ավելի կոմպլեքս ստրուկտուրաներ է պետք այդ compare օպերատորում օգտագործել, հա կարա բերի խնդրի։ Իրականում keep it simple-ը պարտադիր չի keep it short, կարա լինի այտենց, բայց պարտադիր չի էլի։ Որտեվ խնդիրը գալիս է հասկանալի բան գրելուց, ինքը կարա լինի 10 տող, լինի հասկանալի, կարա լինի 3 տող ու անհասկանալի։ Մասնավորապես, եթե ասենք այդ տրեյներ օպերատորների չարաշահումը, հա, մեկ-մեկ վեկալում են մի տողի վրա, այսքան արտահայտություն են գրում, ինչ որ string-ը, ասենք իրար հետևից հավաքել է URL-ը ստացել։ Նայում ես, հա, ինքը short է, բայց ինքը simple չի։ Բայց ինքը կա ավելի լավ էր մի քանի variable-ներով, այսինքն URL, path, մեկ էլ չգիտեմ այնտեղ query parameters օրինակ, հա, ասենց 3 հատ փոփոխական անել, մի քանի տող ավել գրել ու հասկացողը նայողը կհասկանար, այս կոդը ինչեր էին իրար գումարվեցին ստացան URL-ը։ Ուրիշ հարցեր։ Կարմ specific iOS-ից հաստամ, okay, օրինակ դուք որ ծրագիրը նախագծում եք։ Ինչ որ բաներ կան, եթե դրանք երբ օգտագործել են VC, երբ MVVM, տենց ինչ որ դրետերաներ ունեք։ Դե, sense ասեմ, iOS-ի դեպքում ինձ թվում է MVC-ից բացի նույն գրականության մեջ էլ ուրիշ բան երևի թե չի ասվում։ Խնդիրը sense է, տեսեք, մենք միշտ աշխատում ենք native լնել։ Այսինքն ի՞նչ է տալի մեզ iOS-ը կամ հենց նույն Xcode-ը, հա, Apple-ը այս գործը անելու համար։ Եթե մեզ տվելա view controller, parza մենք իրա գաղափարախոսության շրջանակներում ենք անելու։ Եթե ուզում ենք table view օգտագործենք, parza որ այդ ձև պետք է անենք։ Պահում ենք մեր data model-ները առանձին, UI-ը առանձին ենք պահում։ Եթե ինչ որ class-եր կան, որոնք ինչ որ utility գործեր են անում, հաշվարկներ եւ այլն, դրանց առանձին ենք պահում այդ նույն testability-ն եւ այլն ապահովելու համար։ Ու այդ շրջանակներում всё, խնդիրը լուծեցինք։ Եթե ինչ որ ուրիշ բաներ կա, որը սպეციფიկ խնդիր է առաջացնում, ասենք այդ եղածի շուրջ չենք կարանենք, արդեն նայում ենք best practice-ներին։ Միշտ ասենք ոնց որ հիշում ենք, որ Google-ը մեր լավագույն ընկերներից մեկն է, ով կարա ասենք շատ հարցերի պատասխանը տա, մի քիչ Google-ով ասենք ուրիշ նմանատիպ խնդիրները գտնելով, խնդիրը լուծվում է, էլի։ Լավը իրականում այն է, որ խնդիրը առաջանում, դու միակը չես սովորաբար, որ այդ խնդիրը ունես։ Այսինքն, եթե արխիտեկտուրալ ինչ որ հարցեր ա, դիզայների հետ կապված հարցեր ա, կարելի ա գտնել մասնավորապես, եթե iOS-ին դա ծանոթ եք, Ray Vanderlich-ի սայթը շատ հայտնի սոուրս է, որ լավագույն պրակտիսները այնտեղ գրած է, կամ AppCoda-յում ասենք շատ օրինակներ կան։ Plus դե գրականություն, plus Stack Overflow լինում է, էլի գտնել Talker Tech-ից նույն ասենք տարբեր կոնֆերանսներից, որոնք ասում են ասենք best practice-ները կամ approach-ները ինչ որ հարցեր լուծելու։ Բայց մենք աշխատում ենք նախ native-ի սկզբունքից չշեղվենք ու դե ասենք մեր թիմում կան ասենք մեր technical approach-ները, թե այս ինչ տիպի խնդիրները ոնց ենք լուծում, այդ դրան շրջանակում փորձում ենք լուծումները տալ։ Ոնց որ թե ստացվում է։ Մերսի։ Ձեզ մերսի։ Թե էլի հարցեր կան։ Շնորհակալություն։